Քիշնևում կայացած Եվրանեսթ խորհրդարանական վեհաժողովի 10-րդ նստաշրջանի աշխատանքներին է մասնակցել ազգային ժողովի պատվիրակությունը։ Dear members of Euronest Parliamentary Assembly, Լիագումար նստաշրջանի բացմանը տեսահողերցով հանդես է եկել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Խորհրդարանի ղեկավարն անդրադարձել է Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների օրակարգի կարևորագույն հարցերին, խոսել Լաչինի միջանցքի շրջափակման մասին, շնորհակալություն հայտնելով Եվրոպական խորհրդարանին հարցի վերաբերյալ ընդունած բանաձևերի համար։ Կառույցի քաղաքական հարցերի հանձնաժողով ներկայացված բանաձևում Լեռնային Ղարաբաղին և հայ ռազմագերիներին վերաբերող դրույթների շուրջ բուրըն բանավեճ է ծավալվել։ Փաստաթուղթը ներկայացրել են կառույցում հայկական պատվիրակության ղեկավար Մարիա Կարապետյանը և Եվրախորհրդարանի պատգամավոր Պետր Պոլակը։ Ադրբեջանի պատվիրակությունը պահանջել է վերաձևակերպել նախնական բանաձևը հայկական կողմի համար անընդունելի տարբերակով։ Ադրբեջանցիները միտեղից Լեռնային բառն էին ցանկանում հանել, այն մյուսից Հայ բառն էին ցանկանում հանել, բացատրեցինք, հա, որ Հայաստանում ադրբեջանցի ռազմագերիներ չկանել, որ մի բան էլ, ասենք, երկու կողմին նման կոչարվի։ Բանաձևը հայկական օրակարգի շահերից չէր բխում, ասել, որ ընդունվեց մեր երազանքների բանաձևը, ոչ, ասել, որ ընդունվեց աշխարհի ամենավատ բանաձևը, դարձյալ ոչ, որովհետև այնտեղ ռազմագերիների վերաբերյալ խնդիր կար, այնտեղ ՅՈՒՆԵՍԿՕ-ի փաստավակ առաքելության մասին խնդիր կար։ Արդյունքում բանաձևն ընդունվել է նախնական տեսքով։ Այն կոչի անում հրատապ լուծել հումանիտար այնպիսի չկարգավորված հարցեր, ինչպիսիք են բոլոր պահվող հայ անձանց ազատ արձակումը, Լեռնային Ղարաբաղի հակամարտության ընթացքում անհետ կորած անձանց վերաբերյալ տեղեկատվության պարզաբանումը և ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության իրագործումը, միտված տարածաշրջանում մշակութային ժառանգության պահպանմանը։ Բանաձևում շեշտվում է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու անվտանգության խնդիրները պետք է լուծվեն ապահովելու տևական խաղաղություն տարածաշրջանում։ Կարևորվել է Եվրամիության քաղաքացիական մոնիտորինգի առաքելության հաջող իրականացումը Հայաստանում։ Հանձնաժողովների նիստերում հայկական պատվիրակության անդամները բարձրացրել են Բաքվում պահվող հայ ռազմագերիների վերադարձի, Լաչինի միջանցքի շրջափակման հետևանքով ստեղծված հումանիտար խնդիրները։ Նշվել է, որ Արցախում կա սննդի պակասի, գազի և էլեկտրականության անջատումների խնդիր և Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կանգնած է էթնիկ զտումների եզրին։ Ընդգծվել է, որ Ադրբեջանը շարունակում է օգտագործել հիբրիդային պատերազմին բնորոշ տարատեսակ գործիքներ, խոչընդոտելով խաղաղության գործընթացը։ Հայ խորհրդանականները փաստել են, որ միջազգային հանրության թիրախային հայտարարությունները կարող են օգնել տարածաշրջանում հասնելու կայունության և խաղաղության։